Երբևէ մտածե՞լ ես, որ երկիրը ժամանակին ծածկված է եղել հսկա ծառերով։ Ոչ, սովորական բարձր ծառեր չէին դրանք, այլ իսկական հսկաներ, որոնց կողքին մարդը մրջյունի չափ է երևում։ Այսօր նման ծառեր մնացել են միայն մեկ երկրում՝ Ամերիկայում, Սեկվոյայի ազգային պարկում։ Նայիր այս տեսարանին, ծառեր, որոնց բնի միջով կարելի է մեքենա անցկացնել։ Երբ ծառերը ընկնում են ճանապարհին, այն չեն տեղափոխում, պարզապես անցք են բացում, քանզի այնքան մեծ է, որ նույնիսկ թանկ է դառնում տեղափոխելը։ Որոշ ծառեր ներսից խոռոչ են և ներսում միաժամանակ 10 հոգի կարող է կանգնել։ Բայց հարց է ծագում, ինչու այսօր նման ծառեր չենք տեսնում։ Ինչու նույնիսկ Սիբիրի խիտ ու չհանված անտառներում ծառերն այդքան էլ բարձր չեն։ Գոյություն ունի տեսություն, որ ընդամենը 300 տարի առաջ մի գլոբալ աղետ եղավ երկրի վրա, սրբելով հին անտառների մեծ մասը։ Իսկ Սիկվոյայի այս պարկը հրաշքով փրկվեց ու պահպանեց անցյալի վեհությունն ու հիշողությունը իր հսկաներով։ Իսկ եթե կարծում ես, որ սա հեքիաթ է, ապա կարող ես այցելել այդ պարկ ու ինքդ համոզվել։ Չենք մոռանում բաժանորդագրվել Նարեկ Դեմիրճյան էջին։ Շնորհակալություն։